Psalmul 78. Halleluja. Mi barkan archari vra, mi nakhanzir anorenutyun gortsoghin, vorovhetev nranq khoti pes shutov k'katrven yev kananch khoti pes k'tarramen. Tiroche usayev bari ara, bnakvir yerkrum yev hetevir ch'shmartutyana. Ts'ntsaterov yev na k'tak es kho srti usatsa. Tiroche anznir kho ch'anapar. Եվ նրան ուսա նա կկատարե, Եվ քո արդարությունը դուրս կհանե լույսի պես, Եվ քո իրավունքը կեսօրվա պես, Համբերիր Տիրոջը և սպասիր նրան, Մի բարկանար այն մարդի ճանապարհը հաջողվելիս, Որ իր չար խորհուրդները կատարում է, Դադարիր բարկությունից և թող սրտմությունը, Մի բարկանար որ չար գործես, Որովհետև չարերը կսատկեն, Բայց Տիրոջ սպասողները երկիրը կժառանգեն. Դեր մի քիչ ժամանակ էլ և ամբարիշտը չկա, Եվ երբ որ նրա տեղը մտիկ տասնա չկա, Բայց խոնարհները երկիրը կժառանգեն, Կուրախանան խաղաղության առատությունով, Ամբարիշտը չար է մտածում արդարի դեմ, Եվ իր ատամները կրճտացնում է նրա վրա, Տերը ծիծաղում է նրա վրա, Որովհետև տեսնում է, որ նրա օրը եկել է, Սուրը հանում են ամբարիշները և իրենց աղեղները լարում, որ խեղճին ու աղկատին վայր գցեն և սպանեն ճանապարհով ուղիղներին, բայց նրանց սուրը իրենց սրտի մեջ կմտնի և նրանց աղեղները կփշրվեն, արդարի քիչ բանը լավ է, քան թե ամբարիշտի ճոխությունը, որովհետև ամբարիշների բազուկները կփշրվեն, իսկ արդարներին հաստատում է Տերը, Տերը ճանաչում է արդարների օրերը, նրանց ժառանգությունը հավիտյան կլինի, Նրանք չեն ամաչի չար ժամանակում և սովի օրերում կկշտանան, որովհետև ամբարիշները կկորչեն և Տիրոջ թշնամիները կոչնչանան։ Ինչպես արտերի պարարտությունը կփչանան ծուխի պես, ամբարիշտը փող է առնում և չի վճարում, բայց արդարը ողորմած է և տալիս է, որովհետև նրա օրհնվածները երկիրը կժառանգեն, բայց նրա անիծվածները կսատկեն, Տերովն է հաստատվում մարդից գնացքը, և նա հավանում է նրա ճանապարհին, թե և վայր ընկնի, չի կործանվի, որովհետև Տերը նրա ձեռքից բռնում է, և երեխա է, և ծերացա, չտեսա արդարի երեսից թողված, ոչ նրա զավակին, որ հաց մուրանա, արդարը ամեն օր ողորմած է և փող է տալիս, և նրա զավակը օրհնված է, Հետ քաշվիր չարից և բարի քարա, հավիտյան կմնաս, որովհետև Տերն իրավունք է սիրում, և իր սրբերին չի թողնում, նրանք հավիտյան պահպանվում են, բայց ամբարիշների զավակը կսատկի, արդարները երկիրը կժառանգեն և հավիտյան կբնակվեն նրանում, արդարի բերանը իմաստնություն է խոսում, և նրա լեզուն իրավունքն է զրուցում, իր աստծո օրենքն է իր սրտում, նրա քայլերը չեն տատանվի, Ամբարիշտը դիտում է արդարին և ման է գալիս, որ նրան սպանի, բայց և Տերը չի թողնի նրա ձեռքին, և չի դատապարտի, և որ նա դատվի, սպասիր Տիրոջը և պահիր նրա ճանապարհը, և նա կբարձրացնի քեզ, որ երկիրը ժառանգես, և կտեսնես ամբարիշները սատակելիս, ես ամբարիշտին տեսա գոռոզ, և Տերը հաստատ ինչպես դալարձար, բայց մին էլ անցնելիս ահա չկար նա, Մայն եկա նրան և չգտնվեց, իսկ արդարին մտիկ արա և ուղիղին տես, այսպիսի մարդի վերջը խաղաղությունն է, բայց անիրավները իրար հետ մեկտեղ կսատկեն, ամբարիշների վերջը կորուստ է, և արդարների փրկությունը Տերիցն է, և նրանց զորությունն է նեղության ժամանակ, և Տերը կօգնի նրանց և կազատի նրանց ամբարիշներից և կփրկի նրանց, որովհետև նրան են հուսացած, Հալելույա, փառավոր Հայր, ամեն։